ովքեր կղեկավարեն իշխող քաղաքական ուժը, ընդանում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության 5-րդ համագումարը։ Գաղափարախոսություն, որն օգնեց հասնել հեղափոխության, Նիկոլ Փաշինյանը ելույթ է ունեցել ու ամփոփել քաղաքական թիմի գործունեությունը։ Ինչու հերացավ Արտակ Զեյնալյանը եւ ով է նրան փոխարինելու, Արարատ Միրզոյանը պատասխանել է լրագրողների հարցերին։ Այս 400 համակարգերը շուտով կհասնեն Թուրքիա։ Էրդողանը հայտարարել է, որ Ռուսաստանի հետ կնքած գործարքը ուժի մեջ է։ Վախճանվել է իտալական կինոյի վերջին հսկան, կինոռեժիսոր Ֆրանկո Ձեֆերելին 96 տարեկան էր։ Բարև ձեզ, Շանթ հեռուստաընկերության եթերում Կիրակ Նուրիա թողարկումն է հորիզոնի։ Երևանում ընթանում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության 5-րդ համաժողովը։ Փակ քվեարկությամբ կուսակցության նոր վարչություն է ընտրվելու։ Այս պահին արդեն ընտրությունն է տեղի ունենում։ Համաժողովի մասին մեզ մանրամասներ կհաղորդեն իմ գործընկերները, այս պահին Իրինա Մկրտչյանն է կապի մեջ։ Ողջույն Իրինա, ինչ շնորհություն ունես հաղորդելու, ինչ է ընթանում այս պահին, ինչ է տեղի ունենում, ելույթներ։ Բարև Նաիրի, այս պահին 5-րդ համաժողովի քաղաքացիական պայմանագիր կուսակցության 5-րդ համաժողովի քվեարկության հատվածն է, այն մեկնարկել է ժամը 12:30 եւ դեռ շարունակվում է, ինչպես կարող եք դիտել իմ թիկունքում։ Նշեմ, որ օրակարգը այս համաժողովի բավական հագեցած է, որովհետեւ կուսակցությունն ընտրում է ոչ միայն վարչության անդամներին, այլև վերահսկող հանձնաժողովի անդամներին, իսկ համաժողովը մի քանի մասից էր բաղկացած՝ նախ ելույթների հատվածներ, առաջինը ելույթ ունեցավ վարչության անդամ եւ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որը նշեց, որ թեպետ սա կուսակցության 5-րդ համաժողովն է, սակայն կուսակցությունը շատ ավելի հին պատմություն ունի, այն հիմնադրվել է դեռևս 2013 թվականի հունվարի 24-ին, ապա առանձին անդրադարձավ նախորդ համաժողովների ձեռքբերումներին ու առանձնահատկություններին, իսկ հետո նշեց կուսակցության ընդհանուր գաղափարախոսությանը, առանձնացնելով մի քանի դրույթներ, առաջարկում եմ ելույթից մի հատված դիտել եւ վերադառնալ։ Կարևոր եմ համարում կրկին ու կրկին բարձրաձայնել, ընդգծել, թե որոնք էին այն քաղաքական բանաձևերը, գաղափարները, գաղափարախոսությունը, որ ի վերջո բերեց հեղափոխության։ Սա չափազանց կարևոր է մեր կուսակցության գաղափարական առանձնահատկություններն ու յուրահատկությունը արձանագրելու համար։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության գաղափարախոսությունը հենված է մի քանի հիմնական գաղափարի վրա, որոնք արտահայտված են կուսակցության ծրագրի մեջ։ Առաջին ամենակարևոր գաղափարը անհատի ազդեցությունն է իրականության վրա, անհատական վարքագծի եւ հանրային վարքագծի կապը։ Այս գաղափարի իմաստն այն է, որ ժամանակի ցանկացած հատվածում գոյություն ունեցող իրականության համահեղինակ են հարության բոլոր անդամները, բոլոր քաղաքացիները առանց բացառության։ Այս գաղափարը արտահայտված է մեր կուսակցության ծրագրի երկրորդ կետում եւ համարում եմ, որ հենց սա է այն անկյունակարային բանաձևը, որ հանգեցրեց հեղափոխության, որովհետեւ ի հայտ բերեց մեր իրականության մեկնաբանության բոլորովին նոր մեկնակետ։ Մինչ այդ ձևակերպման ծնունդը մեր հանրության շրջանում ընդունված էր արատավոր իրականության համար մեղադրել, քննադատել ցանկացածին, բայց ոչ երբեք ինքդ քեզ։ Մեր առաջադրած նոր բանաձևի համաձայն ինքնահայեցումը, ինքնաքննադատությունը երբեմն ավելի կարևոր է, քան դիմացինի ուրիշի քննադատությունը։ Եվ ուզում եմ պատմել այս գաղափարի ցաքումնաբանության մասին։ Երկար տարիներ Հայաստանում իշխանության մեջ գտնվող անձինք, ովքեր հանրային բավականին նեգատիվ համարում ունեին, մշտապես գտնվում էին մամուլի ու հանրության քննադատության, երբեմն զզվանքի, երբեմն ատելության տիրույթում, այս կամ այն պատճառով պաշտոնից ազատվելուց եւ ընդդիմադիր գործունեություն ծավալելուց հետո հանրային որոշակի ինդուլգենցիա էին ստանում, միանալով քննադատների այն բանակին, որի քննադատության դիրախ էին ընդամենը մի քանի ամիս առաջ։ Մի քանի ամիս առաջ մեղավորները մի քանի ամիս հետո դառնում էին ամեղ։ Մի քանի ամիս առաջ մամուլի ատելիները մի քանի ամիս հետո դառնում էին մամուլի սիրելի։ Սա մի երևույթ է, որ երկար տարիներ հետաքրքրել է ինձ։ Ու ես ինքս ինձ հարց էի տալիս, ինչպես կարող է այդ նույն մարդը նախարար լինելով լինել մեղավոր, պայմանական ասած, իսկ երբ դառնում է ընդդիմադիր գործիչ, դառնում է ամեղ։ Եվ այստեղ ոչ միայն հայրային
այսպիսի ընկալումն է խնդիրը, այլև տվյալ անհատի կամ խմբի ինքնազգացողությունը փոփոխվող դերում։ Ինչպես է մարդ այդքան արագ տրանսֆորմացիայի ենթարկվում կոռումպացվածից դառնալով կոռուպցիայի դեմ կատաղի պայքարող։ Եվ մեր եզրակացությունն այն էր, որ դա հնարավոր է հանրային այն կոնսենսուսի պայմաններում, համաձայն որի բոլորը մեղավոր են բացի ինձնից, ինչքը մարդկանց հնարավորություն է տալիս անընդհատ ու շարունակաբար խուսափել պատասխանատվությունից, որովհետև պատասխանատվության կրող միշտ ու բոլոր դեպքերում մեկ ուրիշն է։ Փոփոխություններ, այո, պետք է տեղի ունենան, բայց ով պիտի անի այդ փոփոխությունը? Ինչ որ ուրիշը, բայց ոչ երբեք ես։ Սա էր Հայաստանում տիրող հանրային կոնսենսուսը, եւ կարծում եմ Հայաստանում հեղափոխության հիմքը դրվեց այն ժամանակ, երբ մենք այս ընկալում, այս բանաձևը դարձրինք մեր պայքարի հիմնական թիրախ։ Մենք քննադատության լեգիտիմ թիրախների շրջանակ այսպիսով ընդլայնեցինք, եւ քննադատության լեգիտիմ թիրախ դարձավ ոչ միայն իշխանությունը, այլև ընդդիմությունը, ոչ միայն ուրիշները, այլև մենք ինքներս։ Եվ քաղաքացիական պայմանագրում այդ ինքնակննադատության առաջին կոնկրետ արտահայտությունը դարձավ 2016 թվականի աշնանը կուսակցության վարչության հրաժարականը Գյումրիում եւ Վանաձորում կրած պարտություններից հետո, երբ մեր կուսակցությունը չկարողացավ հաղթահարել ընտրական նվազագույն շեմը։ Բայց մյուս կողմից գաղափարական այս շրջադարձային փոփոխության համար մենք ահռելի քննադատության եւ դատապետման թիրախ դարձանք, որովհետև քննադատում ենք ոչ միայն ինքներս մեզ, ոչ միայն իշխանությանը, այլև ընդդիմությանը։ Մենք ասում ենք, 20 տարի մենք քննադատել ենք իշխանությանը եւ գիտենք, թե իրենք ինչը այնպես չեն անում, բայց դրանից իրականությունը չի փոխվում։ Գուցե ժամանակն է պարզել, թե մենք, այսինքն ընդդիմությունը, ինչն է սխալանում։ Գուցե ժամանակն է պարզել, թե քաղաքացին ինչ այնպես չի անում։ Գուցե ժամանակն է խոստովանել, որ մենք բոլորս այն միջավայրն ենք, որում ծաղկում է կեղծիքը, սուտը, կոռուպցիան։ Ու մեզ այս ամենի համար համարում էին ծախված սուտ ընդդիմություն, իշխանության սպասարկու, որովհետև իշխանությունը քննադատել է ընդունված եւ հասկանալի գործելակերպեր։ Իսկ մենք, որ քննադատում ենք նաեւ ընդդիմությունը, որոշ մեկնաբանությունների համաձայն ծառայություն ենք մատուցում իշխանությանը։ Միջդեռ մեր համոզմունքն այն է, որ մինչև ընդդիմադիր դաշտը չմաքրվի, երկրում փոփոխություններ տեղի չէին ունենալու, եւ սա ապացուցեց ժամանակը։ Իրինա, իսկ առաջիկայում ընտրությունից բացի այլ ինչ է նախատեսվում? Ըստ օրակարգի ընտրությունը քվեարկությունը նախատեսվում է, որ կավարտվի 15:30, որից հետո 2 ժամ կտևի արդեն արդյունքների ամփոփումը, եւ արդեն 17:30 ըստ օրակարգի պետք է որ հրապարակեն ընտրված անդամների, վարչության անդամների անունները։ Իդեպ վարչապետն իր ընտրությունը կատարելուց հետո հեռացավ տարածքից, սակայն 17:30 նա կրկին կլինի այստեղ եւ կմասնակցի արդյունքների հրապարակմանը։ Եվ արդեն դրանից հետո նոր կազմով ընտրելու են վարչության նախագահին, հիշեցնեմ, այս պահին վարչության նախագահը Սասուն Միքայելյանն է, եւ նոր անդամներով ընտրելով վարչության նախագահին թերևս այսօրվա համաժողովի օրակարգը այդպիսով կսպարվի։ Այս պահին ընտրությունը դեռ ընթացքի մեջ է, քվեարկությունը դեռ ընթացքի մեջ է, ըստ օրակարգի հիշեցնեմ, մինչև 15:30 այն կշարունակվի։ Նաիրի, շնորհակալություն Իրինա, հիշեցնեմ, որ իմ գործընկեր Իրինա Մկրտչյանը քաղաքացիական պայմանագիր կուսակցության 5-րդ համաժողովից ուղիղ կապի մեջ էր։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության համագումարի ընդմիջմանը լրագրողները զրուցել են ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի հետ։ Լրագրողներին հետաքրքրել է Արտակ Զեյնալյանի հրաժարականի մասին նրա կարծիքը եւ այն, թե ով կնշանակվի արդարադատության նախարարի պաշտոնում։ Միրզոյանը, սակայն, անուններ չի տվել։ Զեյնալյանին ես համարում եմ իմ լավ ընկերը, վստահ եմ, որ նաև վարչապետը եւ մեր քաղաքական իշխանության այլ ներկայացուցիչներ, մեր լավ բարեկամը եւ մեր հետ քաղաքական պայքարի ճանապարհ անցած մարդ եւ մեր հետ նույն ժողովրդավարական արժեքները կիսող մարդ, այնպես որ ես կարծում եմ վաղ է խոսակցներ այն մասին, որ Արտակ Զեյնալյանը դուրս է եկել երկրի քաղաքական, իրավական, կյանքի ամենաակտիվ եւ առաջնորդային դերակատարումից։ Նոր առաջարկ ունեք իրեն։ Կարող է եւ լինի։ Նա ձախողել էր արտադրության բարեփոխումներին։
այդ օրակարգը։ Այդպեսի գնահատական չէի տա, բայց այնուամենայնիվ գուցե կար այն ավելի այլ ակնկալիքներ այդ թվում եւ արագության, այդ թվում եւ չգիտեմ, ուղղության մասին։ Այնուհետև լրագրողները զրուցել են Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանի հետ տրանսպորտային խնդիրների մասին։ Մարությանն ասել է, որ խոշոր ծրագիր ունեն, սպասում են կառավարության հավանությանը։ Քաղաքապետը նաև շեշտել է, որ ներկայացվել է 5 տարվա ծրագիր, իսկ նման մեծ խնդիրը մի քանի ամսում լուծել չեն կարող։ Բոլոր քայլերը արվում են, մեծ ծրագիր է պատրաստվում, որը արդեն կառավարության հետ մենք քննարկել ենք եւ պետք է բոլոր շահագրգիռ կողմերը արդեն ասեն իրենց կարծիքը, դրանից հետո սկսենք արդեն վարկային միջոցների փնտրում եւ իրագործում։ Երևի 5-6 կամ միջով 7 տարվա ընթացքում անընդհատ քաղաքային իշխանությունները ասել են, մենք հեսա փոխելու ենք, հեսա փոխելու ենք, այս մարտիկով, ու այս տնտեսվարողները, որոնք մասնավոր են մեծամասնությունը, բացի այդ ավտոբուսների մի խմբականակի, որը քաղաքապետարանինն է, ոչ մի ներդրում չեն արել, բոլոր երթուղային տաքսիները, մարշուտկաները, գազելները, լավ, այսպես ասեմ, որ պարզ դառնա, 15 տարեկան են լրանում։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հայտարարել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ քննարկել է S-400 զենիթահրթիռային համալիրների մատակարարման հարցը։ Դրանք կարող են սկսվել հուլիսի առաջին կեսին։ Անկարան միշտ հայտարարել է, որ չի հրաժարվի S-400-ից։ Իսկ Վաշինգտոնը հայտարարում է, որ տվյալ զինատեսակը համատեղելի չէ ՆԱՏՕ-ի չափանիշների հետ եւ Թուրքիային սպառնում է պատժամիջոցներով եւ F-35 ինքնաթիռների վաճառքի գործարքը դադարեցնելով։ Լարվածությունը չի թուլանում Իրանի շուրջ։ Վաշինգտոնը մտադիր է միջազգային դաշինք կազմել, որը կգործի այն դեպքում, եթե իրավիճակը Հորմուզի նեղուցում վատթարանա։ Միացյալ Նահանգների համոզմամբ Իրանն է կրում Օմանի ծոծ նավթակիր տանկերների վրա վերջերս տեղի ունեցած հարձակումների պատասխանատվությունը։ Թեհրանը կտրականապես հերքում է մեղադրանքը։ 2 օր առաջ նախագահ Դոնալդ Թրամփն էր նաև հայտարարել, որ Իրանն է կազմակերպել հունիսի 13-ին Օմանի ծոծում հարձակումները նորվեգական եւ ճապոնական տանկերների վրա։ Նա սպառնացել է չափազանց կոշտ պատժամիջոցներով։ Հռոմում 96 տարեկանում վախճանվել է հայտնի կինոռեժիսոր Ֆրանկո Ձեֆերելին, Ֆեդերիկո Ֆելինիից, Լուկինո Վիսկոնտիից եւ Վիտորիո Դե Միսկայից հետո նա իտալական կինոյի վերջին հսկան էր։ Ձեֆերելին նկարահանել է Ռոմեո եւ Ջուլիետ, Եղբայր Արև, Քույր Լուսին, Հիսուս Նազովրեցի, Տրավիատա, Թեյ Մուսոլինիի հետ եւ տասնյակ այլ կինոնկարներ, որոնք համարվում են արդի կինեմատոգրաֆիայի գլուխգործոցներ։ Բացի այդ, Ձեֆերելին թողարկել է հեռուստատեսային ֆիլմեր եւ բեմադրել օպերաներ։ 1994-ից 2001 թվականներին նա Իտալիայի Սենատի անդամ էր, վարչապետ Սիլվիո Բերլուսկոնիի առաջնորդած Ֆորցա Իտալիա կուսակցությունից։ Մեծ Բրիտանիան 2004 թվականին Ձեֆերելիին շնորհել է պատվո ասպետի տիտղոս, որը տրվում է օտարերկրացիներին որևէ ասպարեզում առանձնահատուկ նվաճումների համար։ Շանթի եթերում լրատվությունն այսքանն էր, կհանդիպենք վաղն առավոտյան ժամը 10-ին։ Ցտեսություն։